Կաղաս, Նոթեր, Ուշայիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը։ Աջարաբեց GTM։ Պետին ով մոտի գտած քայլավ կողի այդ դեր դուք տեսես։ Հաճապ յուղ պատասխանատար ու իրար ասես։ Ինչ կարի մեջ մարդը։ Ախպեր մենք իրար ճունել ճունեն։ Որ ինքը ինչի՞ դի արդեն այդ հարցը պիտի լուծված էլ։ Ինքը դեղյակ է, դիտի մոտ գալ դեր դուք չտերք էտա։ Ինչ չեք դու մարսպետ։ Արի հավքիտար երբ ժողովրդի, այն էլ եկել, որ ժողովրդին հավքիտանի։ Ձեր քայլերը որն են լինելու մարսպետը։ Քայլերը ստե կարողա հենց հիմի լուսքին տանք մեզի վառենք պրծնենք։ Ինչ ենք անելու, հեսա բենզին բերենք վառենք մեզ դե։ Էլ ի՞նչ կարա սրանց հետ ի՞նչ անես։ Մարսպետը գրացել եմ երեք մարսպետարանի դիմացով, լայաղաները երեք գալ մարսպետարանի դիմաց, երեք չի առաջ օրը։ Եկել ասե ի՞նչ, զանգյացել նարի հավքիտար, իրա պրեստիժի համար գալիս է, որ հավքիտանի, կարամ տանեմ։ Այ կտանի կուրախանա մարդստի։ Երիկելա բոնելա։ Հեղափոխությունն այլ է երկրում։ Իրավիճակը փոխ է, պերպան փոխ է, դա պոմպակայանը փոխի։ Հա, ու է միջև էսօր ոչ պանչար, էսօր եկելա ի՞նչ անի։